Մինչև անգամ մեզի դաշտին պիրիրիվիլ վերմեր, ասցն մեր Արմենես։ Տղայի հետ կապող պատմությունները Սահակյանների ընտանիքում շատ են։ Ամենանկյունում նրա պատկերավոր ստվերը մայրն արդեն 20 տարի է ինչ տեսնում է։ Պատմություններն էլ մեկը մյուսի ետևից պատմում։ Աչքը միշտ դրան վրա է պահում, սպասում, ամենասովոր ոտնաձայնի հետ վեր է թռնում ու կրկին աչքը ճամփին պահում։ Ես ասում եմ, որ բռնացել լինի, թե գուզգերին գած լինի, ինի ոնց էլ լինի ծտերի հետ ու ծերի հետ են ինենց, ոնց ասեմ, շատ էլի գլոխ ուներ։ Ասում եմ, ոնց էլ լինի խավար կուղարկի մենք գիտանք։ Հին էլ ստացավ մեր երազանքը։ Այդ գիշերվա մասին մայրը չի մոռանում, ասում է կարծես երեկ լիներ։ Նույն այդ գիշերը, երբ տղային մյուսների հետ հավաքել ու տարել էին առաջին գիծ, հորտանձրև էր սկսել գալ։ Մառախուղ էր, վատ եղանակ, մի քանի օրից էլ ամանոր էր։ Տղայի ամանորյա ուտելիքներն արդեն պատրաստ էր, բայց ամանորը բարի լուրով չեկավ, պատրաստած զինվորական ուտելիքներն են մնացին անտեր։ Արմենի կորելու լուրը Սահակյանները պատահական են իմացել։ Հաներ են դիրքեր, երեխեքին անտառի մեջ մոլորվել են, կորել են, փնտրում են, չին ասե որ հաներ են։ Ասը չէ, ես անպայման բդիկա։ Ինչ արին վերջը գնացինք, հա, մարդ ճանապարհին իրանք չեն խոսում, հենց կամը կացովան, գնացինք, մտանք, ես էլ ուրախացել եմ, անընդհատ նայում եմ, ասում եմ, որնա, որնա, վրները կարդում եմ, խափան է։ Ասում եմ, տենաս որնա, իդ կազարմեն, վերջը գնացինք, մտանք, դե հարցրին, բաչի, չկա, սենց, նենց, ասենք գնանք հետ մեր ծանոթի տուն է, ասենք հետանք կարողա տարերեն իրանց տուն է, ընձ են խապում։ Գնացինք իրանց տունը, կինը բամացտ է, թոտղ իրքով էթան բերեն Արմենին, մեր տուն է։ Ասի բավար չթողեն, չէ ասի ես էլ եմ հետում։ Գնացինք մտանք տեսանք, լի կժողովուր ծուցակները խպացտ է, ու գրած ա, զոհված, անհայտ կորած, սենց, նենց, ասում եմ, ես ինչ այլ է, մարդ ունիս խենը սենց հավաքվի աբո, ասեցին Արիսյան, գործ չունես, քո ինչին ա, էդի, էդ կրվի ժամանակ, ով որ չկա, դրանց անուն էր նա, մտան ներսը, ստեն, մտնեմ սթիս, դու սենք ալին, դե ասում եմ երեխին, ուրա, բա որ դեյախի չեն բերում, տենանք, բա չի ստացում, մեթանք դու մացիր անցտուն, էդ մեր ծանոթի, մենք մի հատ բարձրնանք, օխտար, օխտար գյուղը, ընդեղ են հանը երեխեքին, չադր են խփե, հանել են ընդեղ, ընդեղից էլ եկան, բա ընդեղ էլ չի, չէ ներվեմ, բայց տենում եմ, լացած են իրանք, շատ տխուր, ասենի թանք մտնենք ըտե, նորից մտանք, հմիա բավշը չեմ, թե ոնց էլ ավարմենք արդացի, առաջացա, տենամ անհայտ կորածների մեջ Սահակյան Արմեն, իլ խաբար չեմ էլ է, դե ծնձի հաներ են, տարեր են այդ մեծերից կամանդիրերով էր, չգիտեմ իրանց սենյակը, ատեղ ընձ ուշկի բերին, ինքը ծխմեր, բա տիկին մենք էլ չգիտենք սենց, բայց մոխրամանը վերց է խփել է, ասրեմ չգիտեմ իմ երեխին հենց հիմա բերես տասնձի։ Տանը այսօր էլի Արմեն Սահակյան կա, Արմենի եղբայրը որդու անունը սեփական եղբոր անունն է դրել, հարցը քննարկել թույլ չի տվել։ Արմենս ծնվեց, ես չի ուզում տնի անունը, ամուսինս ասեց Սահակ ջան, որ միրդ մղկը տմա, մի դիր էլի, ասես չէ, ես իմ աղբոր անուն եմ տնում, ուզում եք համաձայնելեք, ուզում եք մի էլեք, չէ, թողում եմ տնից հետան։ Այս և մյուս ընտանիքներում կորած անդամների ճակատագրերով Կարմիր խաչը զբաղվել ու զբաղվում է, բայց Սահակյանների համար դեռ լավ լուր չունեն։ Բացի Կարմիր խաչից այս ընտանիքը ոչ մի այլ պետական աջակցություն չի ունեցել, մի անգամ մի քանի կիլոգրամ մանդարին են ստացել, եթե դա պետական օգնություն է, ուրեմն թող այդպես կոչեն, ասում է տիկին Այդան։ Էդ մենք ծաղիկներ ենք տնում Սևան, այդ ժամանակ ասում են, որ մենակ ոնց որ Սևանին օգնություններ չտրվի, չենք հասկանում թե ոնց ա, սամանամերձ գյուղերում, Երևանում ասում են պեսոք են տվե, ասենք ձետ են տվե, ինչ որ նոր տարվան ուղի են տվե, հավ են տվե, դես ման մենք ոչ մի բան չենք տեսե, ընդհանրապես։ Արմենն ու նրա եղբոր կինը Հեղինե Վարդանյանը նույն դպրոցում են սովորել, տարիների խորքից, սակայն Հեղինեն այսօր էլ հիշում է նրան, նկարագրում։ Ինքը կարճահասակ, շեկ, կապուտաշկերով, կարմրացուշ տղա էր։
20 տարուց ավելի է անցել, Արմենն իր տանը չի եղել, բայց նրա սենյակում գրեթե ոչինչ չի փոխվել։ Պահարանում խնամքով ու լվացված դրված են նրա տաբատներն ու վերնաշապիկները, շարֆն ու գլխարկը։ Մայրը վստահ է, փոքրամարմին իր տղան դեռ գալու է ու հագնի, Արմենի շորերը մյուսների հակով չի լինի։